օթային, ցամաքային ճանապարհները հնարավորություն կապակել դավաճաններին դուրս չթողելու համար եւ փախածներին հետ բերելու ինչ գործեր կա ուրել գնանք գտնել բերելու ենք այդ առումով Այդ առումով հանգիստ եղեք։ Մի բան միանշանակ է, որ այս պատահածի հետ կապված մարդիկ պետք է պատասխան տան։ Պետք է պատասխան տան և այդ պատասխանը պետք է լինի արդարադատության իրականացում հենց Հայաստանի Հանրապետությունում։ Ով ուր փախնի, փեշկից բռնած բերելու են։ Գիտեք, ես ստիպված եմ և Քանի որ նաև երկար ժամանակ եղել եմ ամենից բարձր պաշտոններում, դու վերջը քո ցանկությունը ու քո էմոցիան պետք է միշտ համադրես օրենքի գերակայության հետ։ Եվ ընդհանրապես նման դեպքերում միշտ պայքար է գնում քաղաքականության և օրինականության։ Այդ ես կարծում եմ մենք իրենց պես մեզ չպետք է պահենք։ Եվ այդ պայքարը քաղաքականության Եվ օրինականության պետք է այդ պայքարում պետք է միշտ օրինականությունը պետք է խախտի։ Սա եմ ասացել։ Նաև ինձ վրա եմ զգացել դա, ասենց այն կողմից էլ այս ամենը տեսա, և երկարատեմ առումով, միջնաժամկետ առումով պետությունը և ժողովուրդը դրանից միայն շահելու է, ուղղակի վստահեցնում եմ ձեզ։